Kaj, kaj, mek, jerku, jeren, loris, mek, jerku, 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 hap, çoz, mek, jerku, hap, çoz, mek, jerku, hap, çoz, kaj, kaj, mek, jerku, jeren, çoz, raka. Ez şavali masin. Հիմա որպիսի պարաշարքերը չխառնեն նորից կամ դեզ դիրքին, պատկերացրեք, որ լույսերից են գրնում, բայց ձեռքերը թողեցին։ Արդեն երաժշտության ժամանակ տանցնեք դուշերի դռները։ Ձեռքերը թողեցին, գրեցին գլխատեղին, դանդաղ են տանցնելու քայլերը, բայց սա միշտ քայլ է։ Դեպի աջ են գնում, մեկ, երկու, մեկ, զույգ։ Ես երկարնի աթամների մատուցել տալիս, նախա քրիշքով, մեկ, երկու, մեկ, զույ, կարին պատրաս, ինչ, վեր, մեկ, երկու, մեկ, զույ, ես խանա արում են, կատարում են բոլորով, պատրաս, ինչ, հեր, մեկ, երկու, մեկ, զույ, զույքից են կով, զավ խոտը կլորավում շարժում է կատարելու, գարյու աջ հոտքի դիմաց, երկու հատ հարված կատարում։ Եվ դա ստացվելու է այսպես, հիմա նորից նայում են Կարինի անդամներին։ Իմ Կարին պատրա։ Սկզբից մինչև ստեղ, Կարինը ցուցակալը։ Իմ ստեղ, մեկ, երկու, զույգ, քրիչ, մեկ, երկու, և վերջին հատված կմնացել, աջ ոտը խաչելու է ձախի, դեպի ձախ քրիչքով։ Հարվածի և վերև բարձրանալ։ Մեկ, վերև։ Հիմա դանդաղ, մենք փորձում ենք բոլորով, այստեղ ընդամենը
հոգու բանն եմ ես բարերես։ Բրնեցի կարիճան, ողնեք, որ շարքերը չխորձեք։